Բարև հայեր ջան, շատերիդ խնդրանքով ձեզ ուզում եմ ցույց տամ լավագույն գոլերը, շուտվանից չէին կարը top 10 գոլերի պես ինչ-որ մի բան, այս անգամ 12 ժամանոց ստրիմի ամենալավ գոլերն եմ ցույց տալի, այն Կարլոսով ուժեղ գոլերը, թազա FIFA 23-ի մի խոսքով են թազա Hypermotion-ի գազան գոլերից ինչքան հնարավոր է գտել եմ, ու հիմա կտեսնենք, դրա համարի չեք հենց հիմա լայքերը շուտ դրեք, բաժանորդագրվեք ալիքին ու անցանք գոլերին, դավայցեք, սպասեմ ձեր կոմենտները. 22-ը կարելի արդեն պրոստը չխոսալ դաժե, մոռանալ դրա մասին. Օրեսի գոլ կպի արա Ռոդրիգոյով. Օրեսի գոլ էր արա. Ֆինալը մարա ենել. Well, here it is again, and what a clever little finish this is. The keeper served. Լստենայ. Ռոնալդինյո գաուչո. Why hora sore vore si cheno numara Eli Blancara Genas the Nike sa Cantonan Beckham-e u Carlos-ike inchen anum hervits herru Carlos rush mtienova Beckham-na Davai Beckham Becks Fuck Eli Blancara Beckham Beckham Eli Blancara back in play here Ուրը սորե վելի պլանկա Ապեր Կարլոսիկ Մատպատի ծուստաս կես զև չկա Կարլոսիկ Կարլոս տեից պտի բզս գոլ մտնի Չէ լավ չէ լավ Ապեր ես դիտմամբ եմ սուդարները անում Կներեք ինձ պրոստո ուզվոմ Կարլոսով հերվից բոմբ եմ միար Ես թազա ռեժիմով, ես Hypermotion-ով Պահը պտի բաշ թողեմ, կանամ մատ հերվից խպեմ Ես լիշտո արդեն 3 հատ պլանկա եմ խպեն, ենց որ շատ հնարավորա, որ լինի էլի Օրելի պլանկա Ռոնալդինյո եկավ խպեց վերջը Ռոնալդինյո Որելի պլան կարի սուկա Խիչի մտնում արա Ռոբերտո Կարլոսը տեսար ինչ ուդար արեց Հայեր ջան իչեք լայքերը դրեք հասնենք 3500 լայքի Եթե դժվար չի Ու բաժանորդագրվեք նաև ալիքին եթե մարդկան օրա Բարի գալուս Բոլորին Օրո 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 ես ինչ գոլ խպին Մբապեն օրա Մբապե ապեր ֆրանսիական կապեր արեց արա Կարտ եք խաղում արա, կարտ եք բաժնում արա Արա այն մեկը կոֆե է խմում բաժակով, մեկը կարտ է բաժնում Լավ չեք հա ոնց որ դուք Լավ կենտրոնացել են Կարլոսի վրա, Լոթար Մաթեուս Ոախ օրո Լոթար Մաթեուս Կոֆե խմում է Կոֆե արա Այ կոֆե չի ուրիշ բան Հայդա կոֆե խմում ռումի Հե արա կարտ էի խաղում իրար այդ Մբապե Դե կոֆե խմեք Աբրի Լոթար Մաթեուսը Ուայ ուրես սորի Ուրես իշ գոլ արեց արա Պտի ջոգ ես պահը երբ կարելի անել անել էլի էտի Լոթար Մաթեուս Գոլ Երկրորդ գոլը իր արդեն տվեց, նայ ոնց է ուրախացել Ռոբերտո Կարլոս Ջան Ինչքան էի ուզում արա Կարլոսով հերվից գոլ խփեի գոնե մի անգամ Ու 10 տարի, ես գեմ այսքան ուրախանում, որտև դուք ինձ չեք հասկանա, ես 10 տարուց ավելա ուզում եմ ասենց լինի Ես
10 տարի առաջ, երբ որ 10 չարա, FIFA 10-ը եփ հա եղե 12 տարի առաջ, 13 դաժե, 9 թվին է հելը։ Երբ որ ես այն ժամանակ խաղում էի FIFA 10-ի մեջ, Կարլոսը բեշիկ թաշում էր, չէ՞ արա, բանում։ Ֆեներբախչեում էր, ու գիտեք ես քանի տարի եմ վիզ դրել, որ իմ սիրած խաղացողը Կարլոսը, որ ես իր հետ խաղերը տեսել եմ, բան, վիզ եմ դրել, հերվից գոլ խփեմ, չի ստացվել։ Ու այսօրվա դրությամբ ես կարում եմ դրա համար դրա համար Օրը ժանարա Էսի 12 տարվա երազանքը, հասկանում եք, դրա համար եմ ես այսքան ուրախանում։